Արտահոսքերով բազմաբնակարան նորակառույց շենք է, մուտքը այսպես արտահայտվել է, այսինքն ջերմատեսիլով ինքը առայժմ չեմ հասկացում համալրող, այսինքն ճնշման խողովակ է թե ինչ։ Ջրամատակարարումը, այսինքն սառը ջրամատակարարումը կենտրոնական է, ըստ երևույթին ջեռուցումը նույնպես։ Հեսա հասկանանք որտեղից է անցնում հետազոտությունները։ Դե ինչ, բնակարանի մեջ հետազոտություններս հանգեցրել են հետևյալին, այսինքն խոնավաչափով այս ներքևի մասը գերխոնավ է, այսինքն ներքևի սալկի այս հատվածից մինչև վերջ գերխոնավ է։ Սա հայլային պատի հետևը վաննան։ Վաննայի տարածքը ուսումնասիրելով, այսինքն ակուստիկա, հա, նախ սառը ջրից վաննա անկումը, սառը ջրից ճնշումը անկնում ու ակուստիկայով լսում եմ այս հատվածը ավելի խորը վաննան доступ չունի, ամբողջովին փակ է, այսինքն լսել եմ մուտքի կողմից պատի հետև պատվիրատուի համաձայնությամբ, քանի որ պատը հաստ պատ է, 40 սանտիմանոց, այսինքն ակուստիկայով աղմուկ արդեն ցրված է գալի, գումարած տակով կոյուղագիծն է գալի, էլի թմբուկի նման բարձր արձագանքում է, այսինքն պատվիրատուի համաձայնությամբ որոշման եմ եկել, որ այստեղ հեսա կքանդենք, որովհետև վաննայի մոտից արդեն доступ չկա իրան լսելու։ Դե ինչ, խնդիրը բացահայտված է, այսինքն այն եռաբախշիչն է, հիմա օդով է, այսինքն օդի աղմուկն եմ ես լսում, հեսա մի հատ է ջուր կտամ, բայց հուսալու է, այդպես հանգույց է։ Պատվիրատուն էժան կմրցնի, այսինքն այս կողմից լինելու է վերանորոգել, հեսա մի հատ է ջուր։ Դե ինչ, սա այն ջրի տեսքով արդեն հոսեց, ասենք այդ բարակ հոսքն է։